Պարտադիր զինվորական ծառայության զորակոչի ժամանակ կամ պարտադիր զինվորական ծառայության ընթացքում բնակության վայրին մոտ գտնվող զորամասում ծառայելու արտոնությունից օգտվում են։ Մենակ և տարիքային կենսաթոշակի անցած կամ երրորդ խմբի հաշման դամ հանդիսացող հոր կամ մոր միակ զավակը։ Զինվորական ստորաբաժաններում ծառայական պարտականությունները կատարելիս զոհված հայր, մայր կամ քույր եղբայր ունեցող զորակոչիկները, ամուսնացած և մեկ երեխա ունեցող զորակոչիկները։ Երկկողմանի ծնողազուրկ զորակոչիկները, ինչպես նաև միակողմանի ծնողազուրկ այն զորակոչիկները, որոնք չունեն հարազատ քույր կամ եղբայր։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հրամանով այլ զորակոչիկներ։ Բնակության վայրին մոտ գտնվող զորամաս է համարվում զորակոչիկի հաշվառման վայրից մինչև 150 կմ հեռավորության վրա գտնվող զորամասը, հաշվառում չունենալու դեպքում փաստացի բնակության վայրը։ Պարտադիր զինվորական ծառայության զորակոչվող եղբայրները իրենց ցանկությամբ կարող են զինվորական ծառայություն անցկացնել միևնույն զորամասում։